Ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ այս թեման, որ մենք քննարկում ենք, իրականում շատ բարդ թեմա է, բարդ ծանր թեմա է, ծանր և հոգեբանական առումով, և բարոյական առումով, և պատմաքաղաքական առումով, բոլոր առումներով սա շատ ծանր թեմա է, և նաև մեր իրականության մեջ բավականին երկար ժամանակ չքննարկված և նույնիսկ չնկատված թեմա է. Դրա համար մենք պետք է արձանագրենք նաև, որ մեր այս քննարկումները, իրանք տենց մեր արտահայտած մտքերը, իրանք անթերի չեն, իրանք կատարյալ չեն, իրանք դեռ պետք է հաղթվեն։ Ես ամենասկզբում էլ ասացի, որ ինչ որ ասում եմ, դա հլը հում է, ես վստահ չեմ դրա մեջ, տենցա ճիշտ ձևակերպումը, թե նենցա ճիշտ ձևակերպումը, բայց մենք այս պետք է խոսենք, որպեսզի մենք հասկանանք, սա շատ կարևոր է, ինքը իր բոլոր պարամետրերով մենք թեման պետք է հասկանանք։ Եվ ուզում եմ մենք արձանագրենք, որ մենք ինչի ենք հիմա այսպես ասում, և ինչի ենք սա համարում ամենակարևոր հարցը, որովհետև այս մեր հայրենիքի և երկրի նկատմամբ կան նկրտումներ։ Եվ մենք տեսնում ենք, որ պաշտպանական են համակարգերը, որ մենք ունենք, որով մեր հույսը և հաշվարկն է, որ այդ պաշտպանական համակարգերով մենք պետք է ապահովենք այս տարածքի անձեռնմխելիությունը, այդ համակարգերը չեն աշխատում։ Եվ մենք հիմա պետք է գտնենք լուծումները, թե ոնց ենք մեր երկրի անվտանգությունը ապահովում։ Ընդ որում, ես այսօր դասախոսության ժամանակ էլ ասացի, երբ որ մենք անվտանգություն ասում ենք, առաջին միանգամից ասում ենք բանակ, բայց բանակը պետք է վերջում ասենք, որովհետև երբ որ բանակը մտել է գործի մեջ, այդ նշանակում է վերջ, արդեն ամեն ինչ ավարտվել է և արդեն գործը բանակինն է։ Եվ մենք ասում ենք, այս խոսակցությունը սկսում է նրանից, որ մենք ասում ենք մեր անվտանգությունը ապահովելու համար, մենք պետք է մեր լեգիտիմության գծերի վրա կանգնենք, իսկ մեր լեգիտիմություն գիծը մեր միջազգայինորեն ճանաչված սահմանն է, որպեսզի որևէ մեկը մեր դեմ հարձակումը արդարացնելու հնարավորություն չունենա, բա ասենք օրինակ իրանք մեր այս տարածքը վերցրել չէին տալիս, մենք դրա համար հարցակվեցինք, դե մնացածն էլ դե բանից կոնտրոլից դուրս եկավ եւ այլն եւ այլն։ Հիմա նաեւ ինչ որ առումը մի շրջանա, որ մեզնից նախորդ 30 տարիների համար փորձելու են վրեժ լուծել, հետ էլ եկեք նայեք, մեր նախորդ 30 տարիները նրա մասին են, որ մենք էլ այն իրանց առած նախորդի հետ կապված համարել ենք, որ արդարացվածություն ունենք այդ անելու համար։ Նրանք իրանց հերթին, մենք մեր հերթին, նրանք իրանց հերթին, մենք մեր հերթին։ Ես ինչ եմ ասում, ամենակարևոր արձանագրումն է, որ այս ալիքները պետք է կանգնացնել, որպեսզի մեր հաջորդ սերունդներին մենք հնարավորություն տանք ապրեն խաղաղ, հանգիստ, երջանիկ, ամենակարևորը։ Եվ այս առումով նաև մենք եկեք բան չանենք, էլի ծայրահեղությունից ծայրահեղություն չընկնենք, որովհետև մենք չենք կարա նաև մեր ինքնությունը ժխտենք, որովհետև ստեղ հնչեց եղելա թե չի եղել, պատմական Հայաստան եղելա թե չի եղել, եթե պատմական Հայաստան եղած չլիներ, մենք ստեղ եղած չենք լինի, կամ ուրիշ լեզվով կխոսայինք, կամ ուրիշ ազգությամբ ներկայացուցի, ուրիշ բան… Բան իհարկե պատմության շուրջ միշտ տարբեր բանավեճեր կան, բայց ըտեղեր կա մի հատ ուրիշ պրոբլեմ։ Մենք մեր պատմության հետ կապված երբեք բանավեճեր չենք ունենում։ Մենք ունենք ակսիոմատիկ ճշմարտություններ, որն էլ այդքան էլ լավ չի։ Մենք պետք է համարձակություն ունենանք, բան անենք, քննել դա, քննել, խոսել եւ այլն եւ այլն։ Բայց մյուս կողմից, հիմա երբ որ կարծի մասին ենք խոսում, Ժորժ ջան, մենք չպետք է ժխտենք Գյումրի Շիրակի մարզի բնակության մի հսկայական մասը ծագումա Կարսից։ Եվ սա չենք կարա մենք ժխտենք, ժողովուրդ, խոսքը դրա մասին չի, մենք պետք է ուշադիր լինենք, հանկարծ այդ մարդկանց զգացումներն ու ծագումը չվիրավորենք, չստացվի, որ մենք բան ենք անում, դա ժխտում ենք, դա բացասական բան ենք համարում, չէ, մենք ասում ենք այդ եղելա տենց, հանկարծ չստացվի, որ մենք կասկածի տակ դնենք մեր ծագումը և մեր տատիկ պապիկների նկատմամբ մեր ունեցած սերը, իրանց պատմության նկատմամբ մեր պատասխանատվությունը, որովհետև սա շատ նուրբ թեմա է, պետք է շատ ուշադիր լինենք, բայց խոսքը դրա մասին չի, խոսքը նրա մասին է, մենք երեկվա պատմության վրա ավելի շատ կենտրոնանանք, թե վաղվա պատմության վրա ավելի շատ կենտրոնանանք,
որովհետև այն ինչ որ երեք եղել է, մենք արդեն չենք կարա փոխենք, բայց այն սպառնալիքը, որ կարա վաղը լինի, մենք այսօր կարանք փոխենք, եթե ավելի շատ կենտրոնանանք վաղվա վրա, քան թե երեկվա վրա, եւ ավելի շատ այսօրը համարենք, այդ որ ասում ենք այսօրը մեկնարկային կետ, այն բոլոր պրոբլեմները, որ մենք ունենք, Ժողովուրդ ջան, մեր բոլորի սխալների հետևա, ինձնի, պետք չի ոչ մեկի, մեզնից ոչ մեկը չպետքա փորձի իրան անջատի, ամեն մեկը իր չափով, ամեն մեկը իր չափով, մեկը չպետքա ոչ մեկը անջատի այդ պատմությունից, խոսքը բոլորովին ուրիշ բանի մասին է, որ մենք պետքա կառուցենք վաղվա պատմությունը, եւ մենք այսօր պետքա որոշենք, թե այդ վաղվա պատմությունը ինչ գույնի է։ Մենք պետքա ընենց անենք, որ վաղվա պատմությունը սև գույնի չլինի, որովհետեւ այդ սև գույնից բոլորս հոգնել ենք։ Մենք պետքա, բայց դա նախ մեր մտքում պետքա տեղի ունենա։ Եվ հետեւաբար շատ կարևոր է այս խոսակցությունը, բայց նաև շատ վտանգավոր է այս խոսակցությունը, որ մենք ինքներս մեզ չժխտենք, մենք նիհիլիզմի մեջ չընկնենք, մենք մեր ծագումը, մեր պատմությունը, մեր գենը, մեր արունը, մեր բոլոր առավելությունները, նույնիսկ մեր թերությունները մերն են, մեր հարազատն են, նույնիսկ մեր թերություններին մենք համահրանքով վերաբերվելու իրավունք չունենք, որովհետև դա մենք ենք, դա մեր ինքնությունն է, ինքնությունը առավելությունների եւ թերությունների, ով է մեզնից անթերի, որ ազգը եւ որ պետությունն է անթերի, ոչ մեկ, բայց ուժեղանում են ազգերը, այն պետությունները, որոնք ասում են, հա, այս մեր թերությունն է, թերություններ կան, որ ուզենանք էլ չեն կարա վերացնենք, պետք էլ չի, կարանք այդ թերությունները, առավելությունները կարանք ուժեղացնենք, որ թերությունները այդքան ուժեղ չերևա։ Սամադրության մասին խոսվեց, էլի սամադրության թեման չափազանց կարևոր եւ չափազանց նուրբ թեմա է, ես այնտեղի միջալուց մի բան եղավ, որ շատ խոսենք, ես շարք եմ սկսել զրույցներ պետության մասին եւ սամանադրությանն էլ եմ պատրաստվում անդրադառնալ, իրական սամանադրությունը այն է, որ ստեղծում է ժողովուրդը, եթե ժողովուրդը չի ստեղծում այդ սամանադրությունը, դա անիմաստ փաստաթուղթ է, ես էլ եմ ասում, սամանադրության տես մի ձևակերպում եմ արել, որ սամանադրության հեղինակը պետք է լինի ժողովուրդը, ոչ թե սամանադրության տեքստի հեղինակը, որտեվ տեքստը մեկ է պետք, մի հոգի գրի, երկու հոգի, լավ, մաքսիմում 3 հոգի, որտեվ 10 հոգով, 20 հոգով հնարավոր չէ, բայց բովանդակության հեղինակը պետք է առնի ժողովուրդը, որտեվ մենք երբ որ սամանդրության մասին սկսեցինք խոսել, ծաղացին, այս այս ամիս են, մյուս ամիս արդեն ցույցեր էին անում սամանդրության ընդդուման դեմ, առանց ընկալելու, որ մենք ընդհանեն այդ թեման տանում ենք, որպեսզի ժողովուրդը, մենք ժողովրդի հետ ստեղծենք սամանդրություն, այդ սամանդրությունը այսօր չկա, եթե դուք ինձ այսօր հարցնեք, թե ինչ պետք է գրած լինի սամանդրության մեջ, ես կարող եմ ինչ-որ մտքեր ունենամ, կամ ինչ գրած պետք չլինի, ես կարող եմ ինչ-որ մտքեր ունենամ, բայց այդ սամանդրությունը գոյություն չունի, քանի դեռ գոյություն չունի այդ մարդկանց մտքում, որովհետև եթե մարդկանց մտքում եթե չլինի, 700,000 մարդ ո՞նց է գնալու կոմքը վյարկի, մենակ մի պարագայում, եթե ինքը համարի, որ ինքն է դրա տերը եւ ինքն է դրա հեղինակը, մենք չենք կարա մեզ ցույց տանք 2005-2010-ը, չգիտեմ, որ թվերի պատմություն, երբ որ օր ենք դնում, մարդիկ դե ոնց կքվյարկեն, վերջում միթիվ ենք, ոչ, դա մենակ թվաբանություն չի, դա մենակ, դա նաև հոգեբանություն է, դա նաև շատ կարևոր սոցիալ հոգեբանական վիճակ է, եւ այս խոսակցությունը մենք պետք է շարունակենք, բայց պետք է հաշվի առնենք, որ այստեղ էմոցիաներ կան, այստեղ պատմություններ կան, այստեղ մեր պատմությունը կա, այստեղ մեզնից առաջվա պատմությունը կա, այս խոսակցությունը ուրիշի մասին չէ, խոսակցությունը մեր մասին է, մեր ծնողների, մեր հայրերի, մեր մայրերի, մեր տատերի, մեր պապերի, մեր երեխեքի, եւ սա շատ կարեւոր խոսակցություն է, բայց այդ խոսակցության մեջ սերը երբեք չի կարելի կորցնել, այս խոսակցության մեջ ամեն քաղաքացի պետքա զգա մեր սերը, եթե մենք նույնիսկ դառը բան ենք ասում, եթե մենք նույնիսկ բան ենք ասում, որ իր համար տհաճ է եւ բոլորիս համար տհաճ է, մարդը պետք է մեր սերը զգա, որովհետեւ եթե մենք սիրելով չենք էտ անում, մենք վատ բան ենք անում, եւ ընդհակառակը մենք սա անում ենք այն պատճառով, որ սիրում ենք մեր երկիրը եւ պարտավոր ենք այս առաքելությունը կատարել։ Հիմա մի քանի տեխնիկական հարց, որը մեր որպես քաղաքական ուժ, մեր թելուկին անձամբ իմ թերությունները, ինչպես տեսնում եք, 3 րոպեի մասին խոսվեց, հիմա
Օրինակ, մարդկանց հետ հաղորդակցվելու ամենա արդյունավետ ձևը սոցիալական մեդիաներն են, և օրինակ սոցիալական մեդիաներով աշխատելու համար մենք էլ պետք է ես փորձում եմ, օրինակ TikTok-ը 5 րոպեից ավել թույլ չի տալիս բան վիդեոնը, որ լավ է, պետք է կարճ խոսած, որ այտենց մարդ տվենա մի հատ sense բան ունի, որ նա մարդ տվենա, եթե չեմ սխալվում, կարող է սխալվում եմ, ասում եմ կներես երկար եմ գրում, որովհետև կարճ գրելու ժամանակ չունեմ, որովհետև կարճ խոսալու կարճ գրելու համար պետք է շատ պատրաստվես, եթե անպատրաստես, ստիպված ընթացս խոսում ես, շատ է ստացվում, ընտրությունների ռիսկերը այո հաշվի ենք առնում, և մենք նաև փաստաթուղթ ենք ընդունել վարչությունը կուսակցության մարմիններում ընտրությունների կարգի մասին, և որպեսզի ընտրակեղծիկ և այլն հաստված չանի տենց բաները բացառենք, խաղաղության հետ կապված, այո մենք խաղաղության մասին պետք է խոսենք, խաղաղության մասին շատ պետք է խոսենք, բայց չպետք է մոռանանք, որ ցավոք խաղաղությունը մենակ մեր որոշումից չի կախված, այս բարի վերումները մենք այս նաև դրա համար ենք անում, մենք ուզում ենք ստեղծել իրավիճակ, որ պատերազմը դառնա անհնար, որտեղ մենք չենք կարա տենց ասենք, հն կսկսի թե չի սկսի, կսկսի թե չի սկսի, մեր քաղաքական նպատակը հետևյալն է, գալ ստեղծել մի իրադրություն, այս իրադրությունը, և այս երկրի շուրջ ստեղծել մի իրադրություն, որ պատերազմը ուղղակի դառնա անհնար, սա շատ բարդ խնդիր է, չափազանց բարդ խնդիր է, և այստեղ էլ եմ ասում, մեզ բոլորիս շատ մեծ համբերություն է պետք, և ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա խոսակցության համար, որովհետև ասում եմ, խոսակցությունը պետք է տեղի ունենա, այդ խոսակցության մեջ հետո մենք ինչ-որ նախադասություններից կհրաժարվենք, ինչ-որ նախադասություն կբերենք, ինչ-որ նախադասություն կավելացնենք, կպակասնենք, բայց մենք որպես կառավարող խոսակցություն, մեր քաղաքական միտքը պետք է աշխատի, և մենք պետք է մտնոլորտ ստեղծենք, որ մեր կուսակցական միջավայրում որևէ մեկը չվախենա, որևէ միտք արտահայտել, դա շատ կարևոր բան է, որովհետև նույնիսկ եթե ես հիմա ասում եմ շատ սխալ բան, իմ բացրաձայնելը օգնում է, որ ես արդյունքում հասկանամ, որ իմ ասածը սխալ է, իսկ եթե ես այդ չբարձրաձայնեմ, մնալու եմ այդ համոզմունքի մեջ, որ ես այն մի հատ sense ճիշտ միտք ունեմ, բայց մտնոլորտ այնպիսին չի, որ ես ճիշտ միտքը արտահայտեմ և հազարավոր հարցեր լուծեմ, և այսօրվա մտնոլորտը իսկապես բացառիկ ու շատ կարևոր է, և ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնեմ այս մտնոլորտի համար, ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնեմ ներկայության համար, ուզում եմ բոլորի շնորհակալություն հայտնեմ ամրության համար, սա իսկապես մի մեծ պատմական քաղաքական առաքելություն է, և ես ուզում եմ, որ ձեզնից որևէ մեկը հանկարծ նույնիսկ մի միլիմետրով չթերագնահատի իր պատմական դերը այս պատմական առաքելությունը կատարելիս, շնորհակալություն։